Նշեմ, որ սույն թվականի փետրվարից էլեկտրոնային ստորագրության ակտիվացման 3000 դրամները հանվել են, ուստի երբ որ դուք էլեկտրոնային ստորագրությունը ձեռք եք բերում, այն արդեն ակտիվ է։ Սիսիանում, Գորիսում, այժմ էլ Կապանում պետական եկամուտների կոմիտեի ներկայացուցիչները շրջում են Սյունիքի մարզի խոշորացված համայնքներում, հանդիպում մարդկանց հետ, ներկայացնում նրանց ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման գործընթացի մանրամասները։ Կապանի մշակույթի կենտրոնում հավաքվածները մարզպետարանի ու համայնքապետարանի աշխատակիցներ էին, հաշվապահներ ու ձեռնարկատերեր։ Հանդիպումը լավ է, որ Կապանում է հենց տեղի ունենում, հենց հեռավորության առումով, որ շատ ժամանակ հնարավորություն չի լինում նման հանդիպումներին մասնակցել, իսկ Կապանում արդեն բնականաբար կարողանում ենք։ Սյունիքի մարզպետի աշխատակազմն աջակցել է հանդիպումների կազմակերպման գործում։ Գրիշա Խաչատրյանն ասում է, նման ակցիաներին մասնակցելը կարևոր է ցանկացած մարդու համար, դա ընդհանուր գրագիտությունը բարձրացնելու եղանակներից մեկն է։ Օրիգինալիով պիտի անդած այսպես կան բացատրեն մինչև գործընթացը մտնի հունի մեջ, որտեղ նոր է սկսվել, այդքան էլ նոր չի, նախորդ տարվա համար ես օրինակ անձամբ լրացրել եմ, իհարկե անհասկանալի հարցեր կային, բայց պարակտիկայում դա կամաց հարթվում է, մենք հասկանում ենք, թե ինչ է կատարվելու և այս դասընթացը անպայման պետք է։ Պետական եկամուտների կոմիտեի ներկայացուցիչ Գոռ Վարդանյանը Սյունիքի մարզում անցկացված հանդիպումները արդյունավետ ու ստացված համարեց։ Գործընթացի հետ կապված հանրության շրջանում կան որոշակի հարցեր և որոշակի, այսպես ասած, խոճապային տրամադրություններ։ Հիմա մեր այցելության նպատակը բոլոր մարզեր կայանում է նրանում, որ մենք նրանց պաշտոնական տեղեկատվություն փոխանցենք և ցրենք այդ խոճապային տրամադրությունները և իրենց մոտ այդ հայտարարագրվող եկամուտների հետ կապված հստակեցումներ լինի։ Բոլորի շատերի մոտ կա այն մտայնությունը, որ ինչ հայտարարագրվեց, ինչ գումար հայտարարագրվեց, դրանից անպայմանորեն պետք է հարկ վճարվի, սակայն իրականում դա այդպես չէ, և այդ հիմնական հարցոպատասխանի և ներկայացման ժամանակ մենք հստակ առանձնացնում ենք եկամտի այն տեսակները, որոնք որ հարկվող են և որոնք որ չհարկվող են։ Ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման ընթացակարգն օրեցօր լավարկվում է, ընդլայնվում է նաև նման պարտավորություն ունեցողների շրջանակը։ 2026-ից այն պարտադիր կլինի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար։ Մենք հասկանում ենք, որ հաջորդ տարի ավելի շատ քաղաքացիներ են հայտարարագիր լրացնելու պարտավորություն կրում և այդ քաղաքացիներից շատերը գուցե շատ բարձր տարիք են և տեխնիկական միջոցներին գուցե չեն տիրապետում, բայց ամեն դեպքում քննարկումների արդյունքում մենք հուսով եմ մինչև մյուս տարվա մայիսի 1-ը այդ հայտարարագիր լրացնելու ժամկետի ավարտը կարողանանք որոշակի կարգավորումներ տալ այն անձանց համար, ովքեր որ տեխնիկապես դժվարություններ կունենան այդ հայտարարագիրը ներկայացնելու հարցում։ Ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման գործընթացի վերաբերյալ հարցեր ունեցող քաղաքացիները կարող են մանրամասն տեղեկություններ ստանալ զանգահարելով գերատեսչության թեժ գիծ կամ մոտենալով իրենց համայնքների սպասարկման կենտրոններ։